Բարև ձեզ, ժողովուրդ ջան։ Մի երկու բան կուզեի խոսայի, կապված ընդհանուր բիզնեսի, մարդկանց մտածելակերպի հետ հարցում բիզնեսի հետ, որովհետև շատ կտեսնեմ էլի, ինձ կոմենտով եք գրեն եւ այլն այդ բիզնեսի հետ կապված, խորհուրդներ կուտան, ինչի սիկ չես փոխեն, ինչին չես ավելցնե, էս 2 րոպեից երկար է էլի էս վիդեոն իրեք, դոր համար ասենք YouTube կգցեմ, հետո կրնամ մաս-մաս կդրեմ, գցեմ TikTok, այնտեղ Instagram եւ այլն։ Ժողովուրդ, ես կուզեմ ձեզի մի հատ գաղտնիք բացեմ։ Գաղտնիքը ո՞րն է։ Իմ կյանքիս հետ կապված, ինչ որ ես, ինչու միջով որ անցել եմ, ինչ որ ես տեսել եմ, ինչը որ ես հասել եմ այս ամեն ինչին, ու նաև խորհուրդ տամ այն մարդկանց, ովքեր կուզեն էլի սկսեն իրանց գործունեությունը բիզնեսի ոլորտում։ Ժողովուրդ, բիզնեսը գիտեք ինչ է։ Մարդիկ սախ կմտածեն, որ բիզնեսը առնել ծախել է, ինչ որ մի ադամ հենց զգացիր կլիենտը շատացավ, համը դուր եկավ կլիենտի, ենթադրենք, պիցերիայի մասին եմ խոսքս, հենց իմ պիցերիայի, ինչ որ գին փոխել է, ավելցնել է, մեկ է կլիենտը կառնի, չէ՞։ Ես բիզնեսը ուրիշ ձևի կտեսնեմ։ Ես մարքետոլոգ չեմ, ինչ որ, ես պրոստը բլոգեր եմ, որը խոսակը, որը բացատրե մարդկանց, որը ինչն է լավը, ինչն է վատը, ու всё։ Ես ինչ որ մի կրթություն չունիմ, որ ճիշտ ասեմ, չեմ է ուզե ունենամ։ Փորձել եմ ունենամ, բայց ծաղրանքի երսից եւ այլն չեմ ունեցել։ Կարևոր չէ։ Բիզնեսը ես չեմ տեսնի, ժողովուրդ ջան, մենակ այդ ձևի առաջընթացի մեջ, որ ինչ որ գին փոխես, ինչ որ ավելցնես, չգոհանաս, ուզենաս ավել։ Չէ, ժողովուրդ ջան, էս կյանքը իրանով մեկ, ասենք, ժամանակավոր բնույթ կկրե, ու եթե դու Աստծով ապրող մարդ ես, դու բիզնեսը պիտի չտեսնես որպես գցել գցելոցի։ Դու պիտի տեսնես բիզնեսի մեջ հնարավորություն, որ կրնանաս մաքուր արդար ձևով էն ես էն, ինչ որ ես պես կմտածեմ։ Էն ես էն, ինչ որ հեչ մարդ չի երե։ Ես չեմ ուզե նմանվի մեր մնացած բիզնես գաղափարախոսներին, որ բիզնեսը էս ձևի է, սաղ էդ ձևի կենեն։ Ես նույնը չեմ անելու։ Ես լրիվ տարբեր ձևի եմ անելու, լրիվ փոփոխելու եմ այդ բիզնես հասկացողությունը ինձի համար։ Հնարավոր է մարդկանց դուր գա, ուզենան հետագայում, չգիտեմ, 50 տարի հետո, 30 տարի հետո հասկանան, որ դիգ էր ավելի ճիշտ, բայց էսպես եմ փորձելու։ Ինչ է ասածս։ Բիզնեսը պիտի չգցես, բիզնեսը պիտի չթանկացնես, ես գրած է, չէ՞, դու քու ռոճիկովդ պիտի գոհանաս, տրվածով պիտի գոհանաս։ Այնպես չէ, շատ միլիոններ կառնիմ, այնպես է, չէ, ես вообще միլիոն կառնիմ, չէ, ինձ չիստի կմնա աշխատավարձի չափ, եթե ես մտնեի ինչ-որ մի հատ տեղ շեֆ խոհարար, որը այդ հնարավորությունը ունիմ, էլի ես։ Ես ուրախ եմ, որ ես կրնամ նորմալ հաց ուտեմ, իմ ընտանիքս կրնա նորմալ ուտե ու չմտածե, որ եթե ինքը այսօր սիգ առավ, եկուց հեչ բան չունի էլ առնելու, այդ հնարավորությունը չկա, որտեւ էսպես եմ ապրել։ Ես սիգ առնելուց հետո միշտ մտածել եմ, բը եկուց ինչ պիտի եղնի։ Ես ըդիկ հիմի չեմ մտածել, ըդիկ հերիք է։ Իսկ եթե դու կուզես շատ հարստաս, եթե դու կուզես ամեն ինչի, ամեն լավը հասնես, հա, սաղս է կձգտենք։ Էդ էլ է հնարավոր մաքուր ճանապարհով, ինչի՞ չէ։ Պրոստը պիտի ընդլայնես քու ամեն ինչը, տարածքը, տեղը, չափդ, վաճառքիդ եւ այլն։ Պարտադիր չէ մարդկանց արդար քրդինքը ուտելով, որը դու օրինակի համար սոր վրա կծախսես 1000 դրամ, դրել ես ծախս կը 5000 դրամ, դիք նորմալ է ենթադրենք, հիմի ինչը թե շատ մարդ կառնի, բռնես 8000 տնես։ По-любому դու ծախսես կը իրա վրա 1000 դրամ, դու կնաս դաժե 4000 տնես, այդ փողը հանես քու ու լավ է փող աշխատիս։ Ինչի՞։ Դու կրնաս պրոստը մեծ վաճառք անես, դու կրնաս Դու շատ բան կրնաս։ Հիմա շիտեմ, շատերը կսեն՝ ախպեր, էս ի՞նչ կխոսա էստեղ են, էս ի՞նչ կենե, էս ի՞նչ, էս ի՞նչ ձևի մտածելակերպ ունի, բիզնեսի հետ կապ չունեցող մարդ է ինքը։ Չէ, ժողովուրդ ջան, ես բիզնեսի հետ չեմ է ուզե շատ կապ ունենամ, ես կուզեմ մի ատմ բան, որի շնորհիվ ես կրնամ Աստծու թույլտվությամբ ուտեմ, ապրիմ։ Ես չեմ ուզե ինչ որ չի կարելի ըդորով օգտվիմ։ Ես կրնա, հա, ես կուզեմ, որ օրինակ 100 հատ պիցցա մի կծախեմ, ծախեմ 1000 հատ պիցցա։ Ինձի ավելի շատ կմնա, по-любому, հա, բայց ես դիգ էլի ենելու եմ արդար, էլի ենելու եմ, եթե ծախսեմ գա 1000 դրամ, ես չեմ ըդիկ տնե 100,000։ Ես տնեմ գա էնքան, ինչքան որ հավել ինձի մնա իմ ապրելուս համար։ Դիգ չեղա, որ դու վատ բիզնեսմեն ես։ Դիգ եղա, որ դու պրոստը մարդկանց դրության մեջ կմտնիս։ Ժողովուրդ, պիցցայանոցը բացվել է սեպտեմբերի 1-ին 2025 թվականին։ Ես վերջի 5 օրը որ պիտի բացվեր, ես խաբարը չէ որ պիտի Հովոն կա, ախպերս, Արտիշոփի Հովոյի մասին է խոսքը։ Ես տեղյակ չէի որ ինքը պիտի գա, ես չգիտեի որ ինքը ինձ вообще կճանչե։ Ես պրոստը բացեի գը այն մտքով, որ ես օրը 3 հատ պիցցա ծախեմ։ Օրը 3 հատ։ Էդի գռաշոտ կենե օրը 3 հատ պիցցան ենթադրենք 3000-ով 9000, սենք բան, այդպես մտածեք է ամսվա կտրվածքը որ հավաքեմ, Աստծուց խնդրեի որ չփակվի բացվելուց պիցցայանոցը։ Մե խնդրի Աստծուն այդ օրը, մե երկու շուտ ավելի ճիշտ բացմանից, մե 3-4 օր, եթե չեմ սխալվի, վիդեո կգցե Արտիշոպի Հովոն, ես իրան չեմ է ճանչե ի սկզբանե, որ Արմեն անունով ախպեր ունիմ ես, հալալ, պիցցայանոց կբացես, պիտի էշտամ իրա պիցցայանոցի բացմանը ներկա եղնիմ, ու եկավ ստեղ ես գտա իրական հալալ ախպեր ընձի։ Ու այդ պայն որ ինքը այդ վիդեոն գցավ, սաղ համացանցը թնդաց, այդ օրը 100 հոգի մարդ էր հավաքվել պիցցայանոցի դուռը, այդ օրը մենք չենք հասցրել խմոր ենենք զագադովկա տեսնենք, որ պիցցա ծախենք։ Էնքան մարդ էր եկել, որ մենք հազիվ ենք այդ գիշեր ժամը 4-ին ենք տուն գնացել։ Այդ օրվանից սկսած մինչև ամսու 11-ն է մարտի 26 թվի, մի ես հանգիստ չունիմ, խմորը վայրկյանը մեկ կպրծես, օրական 100 հատ պիցցա կծախեմ։ Հա Հովոն մարդ է, հա ես էլ եմ մարդ, բայց Աստված ըմբե սերավոր Հովոն կա։ Մարդիկ չեն հավատա հրաշքներին, հետո եկսեն Աստված ինչի ինձ մի ամ ճամփա ցույց չտվավ։ Էդ ինչ եղ ցույց տա որ։ Էդ կուզեք վերևից իշտի ձեզի համար երևա։ Չէ, մարդու միջոցով քեզի Աստված կօգնե։ Ինչի՞ չես գոհանա։ Ինչ եթե դու անունով բիզնեսմեն ես, դու կուզես անիմաստ տեղը մարդու քրդինք որ տանջվել է, ենթադրենք շինարարության վրա, ենթադրենք հավաքարարության վրա, ենթադրենք մարդը տանջվել է, ապրել է, որ խոսքի դու քու եղածովը որ 100 դրամը դեղ կծախսես, 100,000 փող աշխատիս այդ 100 դրամի ծախսելու դիմաց։ Չէ, դիք Աստված տեսնի զայրանակը։ Դիք բիզնես չէ, դիք կեղտոտ ապրել է։ Բիզնեսենիգ է, երբ որ դու մե բանում կառնիս կծախես, բայց ինչ որ չափով որ քեզի մնա, ոչ թե լապես։ Չի կարելի։ Ես կրնա աշխարհի ամենահարուստ մարդը դառնամ, կրնա երկրորդ օրը ես բոմժ դառնամ, աղքատ կա, չէ, աղքատ չէ, բոմժ դառնամ, լրիվ դուսը, դու էշի բան չունենամ, էլիմ դուսը, պարգիմ, քնիմ, փող մուրամ, մուրացկան դառնամ։ Ու ես նորից ինձի վատ չեմ զգա, որովհետև ուրեմն ես մենպես բանը մե մերը սխալ որ Աստված չի ներե։ Ես դժվարություն եմ սաղ կյանքս տեսես, հիմի որ 1000 դրամ իմ ջեբիս մեջ ավել փող կա, ես նորից ուրխանամ գա։ Ես չեմ սենչի 1000-ի տեղը 5000 չէ։ Բա ուրա իմ հավատքը, այդքան մարդկանց սկսեմ Աստծով ապրեք, այդքան կսեմ որ լավ եղեք ու դառնամ սեմ ինչի 1000 տեղը 5000 չէ։ Հա, այսինքն հավայի խոսամ։ Չէ, ժողովուրդ ջան, մենակ խոսալով չէ էս կյանքը, պիտի քայլերով է ընես։ Քայլերով է պիտի ապացուցես։ Էս երկիրը գիտես իշխե, սաղ կուզեն հասնին ավելին, ունենան ավելին։ Ջան, ես է կուզեմ ունենամ մե 5 տոշկա Հայաստանի մեջ, դաժե հետո Ռուսաստան, բան, մտքեր կան, էլի, մտքեր, սա մտածեմ գա։ Սաղս։ Սկան վախտի շոր մեկս, բայց շնորհակալություն հայտնել ենք, որ գոնե կա են, ինչ որ հմի կա։ Ես հմի ունիմ այն, ինչ որ ես ունիմ։ Ես ունիմ խոսքի մի առողջություն, փառք Աստծո, ես հիվանդ չեմ, ընտանիքս հիվանդ չէ։ Ես ժողովուրդին ոտը շշով հավաքած ես, չէ, ես ասեմ իմանանք, որտեվ խոսքի մեջ սեի էլի պայլվում ու բժիշկը վիրահատությունից հետո իմ ոտս օսկորը թռավ դուս լրիվ, ընկավ բաց կոտրված, աչի վրա ընկել էր, ոտս աորտա մաորտա երակ ոտիս վրի կտրել էր համարյա, պիտի հարնասություն մեռնելու կարգի մոմենտ էր, նասիլքի վրա պարգած սկսեի մերոնց էլի ընտանիքից սկսեի, հա հանգստացեք։ Այդ պայն ճավացի արտը ցաված էլի ոբշի, թե վերջ օսկորդ կենգնի դուս։ Սի հանգստացեք, եթե իմ կյանքը ստեղ պիտի վերջանա, դուք ինչ եք, դուք ուրեմն Աստծուն ես պետք եմ, ինտեղ եմ պետք, սի ստեղ էլ սենելու բան չունիմ։ 10 րոպեվա մեր Գյումրի կենտրոնն էլ լիքը այնտեղ մարդ կար հիվանդ բան, այնտեղ սաղ օպերացիոնի սենյակները զանիտ բան, 10 րոպեվա ինձ փրկել են, ուրեմն ես ստեղ պետք եմ, ուրեմն ես էլ ստեղ բան ունիմ ενելու։ Ինձ Աստված թույլ տա, որ ես այս կյանքի մեջ ապրեմ, ես մարդու խաբելով փող աշխատիմ։ Սիգեսին վրովս կխոսամ, բայց դուք վրովդ պատկերացրա, կրնա դուք ուզես եկուցիկ ծախես։ Սիգիշկան ես առե։ Առել ես 500 դրամ, հիմի չոտքի թվերով կխոսամ, որ միտքը հասկնաս։ Քու տանջանքը դոր ինչ որ մի ամ տեղից ես գնացել, արա ենթադրենք հեռու, այդ քու տանջանքդ պլյուս գումարը 500 դրամի խոսքի ինչ որ լսի փող, չգիտեմ, սիկ ծախե 1000 դրամ, կես գին կրնաս ծախես կամ ծախես 800 դրամ։ Ոչ թե տնես 4000, по-любому ոչ տնես 4000 կառին ետել άμնե։ Բայց դիք արդեն դու իշխոր շահագործես էլի ամեն ինչ։ Հայ հեչ մարդ չի տեսնի, հեչ մարդ չի իմանա քու ինքնարժեքիդ գինը, բացի Աստծուց։ Ժողովուրդ, ես վախենամ գը։ Ես էս կյանքում հեչ մարդ երկրագնդի վրա չի եղել, որ ես իրանից վախենամ, կուզեին կեղնի գրանատով, կուզեին կեղնի ավտոմատով, ես էս կյանքում հեչ մի բանից չեմ վախենա։ Բայց ես վախենամ գը, ես սխալ որ ապրամ, ես սխալ բանը մեր, ես կրնամ արդյոք պատասխան տամ վերևը։ Դո կամ լավ ես իրավունք ունենամ գը խոսամ վերև, որ մի ամ է պատասխան տամ։ Էս կյանքը, ժողովուրդ ջան, սարքել են մարդիկ խաղալիք կմտածեն, ստեղ է էլի ինչ ուզենք, կայֆով ապրենք, թողանք, չէ։ Ստեղ փորձելու մար ես դու եկե փորձվելու։ Ստեղ փորձվելու մար ես, որ մինչև վերին կա, իմանան։ Ու իմանաս, արդյոք արժան ես հավերժ ապրիս, թե չէ։ Մարդ կա անհավատ, անհույս, հեչ մի տիպի ու շատ բոմբ ձևի լրված փողերով, ըդիկ է իրա կյանքը, ինքը էն կողմ չի տեսնի, բայց որ ստեղ պրծավ, վերջացավ, ինքը էլ հեչ մի բան չի ունենա։ Ինքը չի հավատա մինչև վերջ։ Աստված տա այն մարդը, ով որ աթեիստ է, Աստված տա այն մարդը, ով որ ինչ որ մեջ հապեմ չի հավատա Աստծուն, գտնի իրա Աստծուն։ Գտնի, տեսնի, որ ինքը կա։ Բիզնեսը, ժողովուրդ ջան, էլի կսեմ, բիզնեսի թեման սեմ։ Բիզնեսը մի ամ շատ հետաքրքիր ու լավ բան է։ Դու այդ բիզնեսով կրնաս քու ընտանիքդ պահես, դու կրնաս այդ բիզնեսով բարեգործություն անես, իհարկե, այդ SNM բարեգործությունը ինչ որ մեկի այդ մասին հեչ մարդ չի իմանա։ Դու բիզնեսով ենթադրենք կրնաս այնպես անես, որ քու մերը ծոված չքնի։ Ես մենակ եմ մեծացել, իմ կյանքս ես մենակ եմ եղել։ Ով էլ որ ինձ պահել է իմ տատս, բրտունջով, էլ է մերս աշխատել է, տատս պահել է, ես ինքը բրտունջը էլ է վազցրել հետևիցս, որ ես ենք խաղամ, էշտամ հաց ուտեմ ու էլի խաղամ այդ ձևի, ինքը չկա այդ մարդը, ու ես շատ դժվարություններ եմ տեսել։ Խոսքը վաղ քաշեցի, Յանդեքսից ինձ էս պահին լուրջ զակազ եկավ պիցաների։ Չէ, ժողովուրդ ջան, հասկնաք, դուք պիտի հասկնաք էլի, որ սենք հիմա ուրախ ես, չէ, դու փող կու գա այդ քեզի։ Բայց դու չես, մարդկա չի ուզի այդ փողը ծախսե, մարդկա չի ուզի այդ փողը դուս տա։ Ապրանքի փող է, չգիտեմ, ենթադրենք, էս է, էն է, մարդկա չի ուզի դուս տա այդ փողը, կուզես հա կուտակ է, ինչ, հա, այլի կուտա, ինչ որ մի հատ ցելի, էս է ցելու, ավտո կուզեմ խոսքի։ Ես вообще ավտո չեմ ունեցել, չեմ է, ինձ կթվա մոտակա ժամանակներ ունենա։ Մի ամե գաղտնիք կա, էդ էս եմ իմացեք։ Սիկ ես չէի սե։ Էդա ռեմոնտն որ սել եմ, որ պիտի պիցցաանոցը ենեմ։ Ես գիտեք ինչ եմ ընելու էդա ռեմոնտը։ Ինքը շատ ուժեղ է եղնելու, հեշի տեղ Գյումրիդ պես չի եղնելու, շատ հզոր է ռեմոնտ է եղնելու, հին տավերնաների ստիլով, շատ հին, որ հին իտալական պիցցան է, ոչ եմ շատ փող պիտի, միլիոններ պիտի ծախսվի մենակ ռեմոնտի վրա։ Տեղը իմս չէ, տեղը շատ լավ մարդու է, դրա համար դուխովը կենեմ, մտիկ անցանք։ Միտքը, ես տունն եմ մեր կարավտարը ու բիզնես վարկով այդ ամեն ինչը կենեմ։ Ես հնարավորություն ունիմ վարկը փակելու, դի խնդիր չէ, ես այդքան փող աշխատիմ ամսվա կդրա ավել էլ շատ, որ ասենք ամեն ամիս տան կարավ մուծեմ, պրոբլեմ չէ, բայց դու պատկերացնես կը խոսքի հոп պիցցերիան Աստված ոչ ընե, չգիտեմ, փակվի խոսքի։ Ռիսկային քայլ է, էլի, բայց չէ, ես կուզեմ մարդիկ գան ու ուտնի նստին։ Մարդիկ համով հաց կուտամ ես շատ, բայց մարդիկ կու գան ախպեր, ույուտնի չէ, էլի։ Կրնա ույուտնի եղնի ավելի։ Ու ես կուզեմ պես եղնի, որ մարդը համ համով ուտե, համ լավ տեղ ուտե, համ իրան հաճելի եղնի։ Եթե ես ինչ-որ մի բան եմ սարքես, պիտի գնեմ իդեալական կամ պիտի չենեմ ընդհանրապես։ Ու ես չեմ վախենա ինչ որ մի համ նյութական բան կորցնելուց։ Ասենք, հա, ես վստահ եմ, որ դի կունձեմ, դի չէ հարցը, ես չեմ, ես խոսքի մի մարդ կա մտել, որ մի ամիտ չաշխատի այդ պիցցաանոցը, ասենք, այդ ամիս զրո ելնի, կամ вообще փակես ուզենաս, ասենք, խոսքի չենի էլ գործ, ասենք, Աստված, չգիտեմ, մի պրոբլեմ ենի, բ տունդ խո ճոգես կը տանքը։ Հա, ժողովուրդ ջան, ինչ։ Ինչ։ Մտքի մեջ կսե, ես յան ինչ կխոսե, ինչ թե ինչ տունը դե։ Է հա տունը էլի։ Տուն չէ։ Մենք տան մեջ չենք ապրի, Աստված չի ստեղծես երկիր մոլորակը, շտը կապրենք էլի, երիկ չէ։ Առողջ չենք, լավ է շտը էլի։ Մի ամեն ինչը կրնա եղնի էս կյանքում։ Ես ինչ որ մի համ քայլ չեմ ենե, լավ բան չեմ ենե, որ ինձ Աստված մտքից մեջ ասեմ, նայեք, լավ բաների Աստված հմ ինձի լավը կուտա, չէ, դի արդեն չեղա, որ դու լավ բաների, դի շահի համար դու կենես, ինչ որ լավ բան ենես, որ քեզ հիմա լավ եղնի, դի պես պիտի չենես, դի դու պիտի պրոստը ուզենաս, եթե չես ուզե, հոգով մի երա, պալյուբոմու Աստված կտեսնի, մի լավ բաներ ա այն դեպքում, երբ որ դու դիք պրոստը կենես զուտ ինչ որ մի բանի ակնկալիքով, դիք դու լավ բան չես ընե, դիք դու կենես, որտեվ բան կա մի ադմ, այդ բանի համար դու դիք կենես։ Ես ոչ ինչ որ մի ադմ հավատքի մեջ եմ խորացած, չգիտեմ, այնտեղ կա, ինչ որ Եհովայի վկա կսեն, այնտեղ 50-ական բան, չէ, ժողովուրդ ջան, ես պրոստ սովորական քրիստոնյա եմ, հայ եկեղեցի, մեր եկեղեցի կեշտան բան, համենայն դեպս շատ չեմ էշտա եկեղեցի, որտեվ ժխորի համար բան, նայեք, եկեղեցին էլ, չէ, Աստված նախ քու մեջդ է, Աստված նախ ամեն ուր է, եթե դու հոգով աղոթես ըստեղ թե եկեղեցին, բան չի փոխվի, դուք իմացեք։ Լուբոյ տեղ։ Գիտես ինչ մտածեմ մեկ-մեկ։ Սենք նույնպես բան կսեմ, որ ես եմ մտածել, երեխա վախտվոնից կուզեմ, սենք կիսվիմ ձեր հետ, էլի։ Նույնիսկ էստեղ են տեղը բացել է, սա սիրտը բան դե, հա ոչինչ։ Ժողովուրդ, գիտեք ինչ եմ մտածել։ Աստված ոչ ենե որ ես մի ամիտ սխալ շատ երացած եղնիմ, որ ես չգիտեմ, ես էլ չեմ հասկնա։ Ու ես չհայտնվիմ դրախտի մեջ, հայտնվիմ դժոխքի մեջ, ես դժոխքի մեջ Աստծուն եմ աղոթելու էլի։ որտեւ այնտեղ էլ է քու փրկությունդ ինքը։ Թեկուզ դու իմանաս, որ հավերժ չես ելնելու դուրս։ Հոգիդ միշտ մաքուր պահէ, հեն մնացածը հեչ։ Ու մարդկանց խոսքերով, մարդկանց գրելով, ինձ շատ վատ բաներ կգրեն, լավն է կգրեն շատ, բնականաբար, մի վատ զգա քեզի։ Իրանք մարդ են, որը կրնայ են մեկը ինչ որ մի լուրջ պրոբլեմ ունի, այդ պահին քու վիդեոդ է բերե, այդ լուրջ պրոբլեմի ազդեցության տակ մի պես բան է գրել, որ դի չգրեր, բայց դի չեղա, որ դու չգիտես ինքը ով է, դու չգիտես ինքը այդ պահին ինչ ապրումներ կապրի։ Դու քու մասիդ, դու կուզես միշտ քեզի լավ եղնին, դու կուզես քեզի միշտ քնքշորեն վերաբերվին, քեզ ասեն, որ դու լավն ես, քեզ ասեն, որ դու ամեն ինչ կրնաս, դու կյանք ես, դու հրաշք ես, դու էս ես, դու այդպես սաղս է բարի կեղնինք։ Բարի եղեն ժամանակ, երբ որ հեշտ մարդ կողքը չկա։ Բարի եղեն ժամանակ, երբ որ կան կողքդ, բայց սաղ այն մարդիկ են, ով որ քու վատդ կուզեն։ Այդ ժամանակ իրանց համար կաղոթես։ Երջանկությունը մի գտեք նյութականի մեջ։ Երբեք։ Փորձեք այս ժամանակավոր կյանքի վրա, հա, ինչի չէ, դե դաժե նավ ունենաս, ինչի չէ, ախ, մաքուր ճանապարհով տանջվե հասել ես, այ քեզի բան։ Հա, ինչի չէ, ախպեր, բայց չմոռանաս, որ դու պրոստը մականացու ես ու պրոստը հեշի բան չես ներկայացնել դու քեզնից։ Դու պրոստը մարդ ես, դու պրոստը ստեղ մարդ ես։ Աստծու համար կսեմ, էլի, դու հեշի բան չես ներկայացնել քեզնից, թե չէ դու շատ բան քեզնից կներկայացնես։ Բոլորս, մարդկանց մասին է խոս։ Մենք այնքան մեզնից շատ բան կներկայացնենք, որ հենց մեզի Աստված է ստեղծել։ Դա հերիք է։ Բայց իրա դեմը մենք հեշի բան ենք, ու դի պիտի միշտ մարդ հիշե։ Սիրեք, ժողովուրդ ջան, սերը լավ բան է։ Սիրեք ամեն ինչ, սիրեք, որ ոտիս հետ կապված, հա, դիգոսի ու կիսատ մնաց, նայեք ուրդից ուր հասանք, ես երազեի, որ քելեի։ Ինձի բժիշկը այդ օպերացիայից հետո, սա որ քելես կը, բայց պես, եթե օպերացիա չանեն, միշտ թոպալ կմնայ, զուտ կարևորը այնտեղ վիրահատությունը եղավ, բան որ ասենք արնահոսություն ինչ որ է։ Վիրահատությունը պիտի աներ լուրջ, ողնաշարից սրսկում, պարալիզացում, որ կռնադիկ ինչ որ մի դիտո տեղից սրսկի, հոպ, էլ սա կյանքում չես քելե։ Ասի, հա, հանգիստ երեք էլի, ինչ որ, ասենք, խնդիր չկա էլի, զուտ պապրոզ եղնի, այդ պահին ծխեի, շատ շատ կծխեի, զուտ էլի կռնամ ծխեմ, բա հա, սի շնորհակալություն։ Նայեք դեմքից, լավ։ Գնաց, վիրահատությունը եղավ, ես ամիսը չեմ քելե, մերոնք կուկային ոտով, այն վաղ փող չկար, տաքսու, մարշրուտկու կապ չունի, ոտով կուկային ինձ տեսնելու, մերս կուկար ինձ կսեր, եկանք, բան, կսե, մա ջան, ոտով եք եկեք, կսեր, հա, ոտով արագ-արագ եկանք, տխուր նայեք դեմքին, կսե, հավես է քելել եմ, հա։ Լաց կեղներ մերս, չէ, պրոստը կսե լուրջ էլի, ասենք, մոռացել եմ։ Ամիս ու կես, եթե չէ, 2 ամիս չէ, պառկած էի ընտան, պարալիզացված լրիվ։ Կսե, հա, բան, քու երազեի, որ ոտներս դնեի գետնին։ Բայց հիմի սաղդ քելեք կը վազելով կեշտակես տեղը, այն տեղը, ինչ որ մի բան հորինեք, ստեղծեք, բան, բայց չեք գնա դե այն ինչ որ արդեն տվել է Աստված։ Համենայն դեպս, ժողովուրդ ջան, բիզնեսը ինձ հիմա լրիվ ուրիշ բան կնշանակի։ Բիզնեսը կնշանակի այն, որ դու չեստի ճանապարհով կրնաս 300 000 միլիարդ անգամ ավելի շատ փող ունենաս, քան կեղտոտ ճանապարհով ունեցողը։ Ու դու կրնաս ամենահարուստ մարդը եղնիս էս երկրագնդի վրա, որտեվ ինչը մի սատանինն է, по-любому է չար, բարի, սաղն է, Աստծունն են։ Լյուբոյ վայրկյան կրնա վերացնե, կրնա ստեղծե, կրնա ջնջե, ինչ ուզե, այնը կրնա, այնը ինքն է Աստվածը։ Ու պալյուբոմու այդ փողն էլ է իրանն է, այդ վատն էլ է իրանը, լավն էլ է իրանը, սաղ իրանն է, ամբողջ տեսերկը։ Ինչը կրնա քեզի չարը տա, 3 միլիարդ անգամ կրնա ավել բարին տա։ Ու ես կուզեմ իմ ցելերիցս մեկը, էլի, սիկ ասեմ ու վերջ։ Ես կուզեմ հնարավորություն եղնի մարդկանց, հիմի ես չեմ կրնա դիք ցույց տամ, մոտս մե 100,000 կա, ցույց տամ, ասեմ, նայեք, էս ամենա, չէ, ես կուզեմ շատ ինչ-որ մի ադմ գումար ես աշխատիմ, դուք չեմ վրա, ես չեմ ծախսելու, դաժե ես դիք այ դիք եմ վիդեոյով ծախսելու բարեգործության վրա, որ տեսցիք, որ ես իմ վրա շատ մեծ գումար ունենամ, ասեմ, որ նայեք, Աստված ավելի շատ տվավ։ Հնարավոր է շատ չնչհավատ մարդիկ դիք տեսնելուց հետո հասկանան, որ Աստված կրնա ավելի շատ տա։ Գոնե չերես էդ ձևի սկսեն Աստծուն հավատալ։ Գոնե կիսահավատով հավատաս լավ է, քան լրիվ չհավատաս, որտեւ էդ կիսահավատքդ կրնա լրիվ պոլնի հավատ դառնա օրերից մի օր։ Նյադի գեմցելս, էլի, իշխոր։ Ով չգիտեմ, ժողովուրդ, գլուխները չտանեմ։ Աստված բոլորիդ պահապան։ Լավ մնացեք։ Ու միշտ վերև նայելուց հիշեք, որ այդտեղ կա ամեն էն, ինչ որ դու կմտածես քո հոգուդ մեջ։ Կա վերևը։ Ու դու պրոստը համբերին չես նայ։ Աստված բոլորիդ պահապան։